TikToker եւ դերասանուհի Մագա Հարությունյանն իր հրապարակումներով եւ համարձակ կերպարներով միշտ հանրության ուշադրության կենտրոնում է, բայց վերջինս իր միկրոբլոգում եւ հարցազրույցներում չի խոսում անձնական կյանքի եւ ընտրյալի մասին։ Թերթկետեմ լայֆի տեղեկություններով Մագան այս շրջանում սիրավեպ ունի դերասան եւ հաղորդավար Սուրեն Փահլևանյանի հետ։ Թերթկետեմ լայֆի զրույցում Սուրենը նշել է, որ չի ցանկանում որևէ մեկնաբանություն տալ այս թեմայի շրջանակներում։ Նշենք նաեւ, որ վերջերս Զույգը մասնակցել է հարսանիքի, որի քավորն էր Սուրեն Փահլևանյանը, իսկ Մագա Հարությունյանը քավոր կնոջ կերպարում էր։ Նշենք, որ հարսանիքի Զույգը 7 տարի է ինչ ամուսնացած էր, բայց փսակադրվել էին նոր։ Օրեր առաջ Instagram-ի story բաժնում Մագան հրապարակել է գոլովակ Սուրենի մասնակցությամբ կից գրելով ծնունդը շնորհավոր Սուր։ Նշենք նաև, որ Սուրեն Փահլևանյանը վերջերս է ամուսնալուծվել հաղորդավարուհի Յանա Դանիելյանից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։